Ներդրումների և երկիր հավելյալ գումարներ բերելու մասին հատկապես վերջին 7 ամիսներին շատ է խոսվում, այն համատեքստում, որ Հայաստանում տեղի ունեցել հեղափոխություն և մարդիկ սրանից դրդվելով կգան Հայաստան և գումարներ ներկդնեն, իրականությունը սակայն կայանում է նրանում, որ ներդրումներ և հեղափոխություն սրանք որոշ դեպքերում իրար հակասող երևույթներ են, ներդրումները և կապիտալը իրենք սիրում են ավելի շատ խաղաղություն, հանգստություն, կանխատեսելիություն և քաղաքական կայունություն, ինչը Հայաստանում վերջին շրջանին պակասում է և ավելին վերջին հայտարարությունները, որոնք այս անգամ էլ կրկին լսվում են, խոսքը ասֆալտին փռելու, պատին ծեփելու մասին է, սա ոչ մի դրական արդյունքի չի կարող հանգեցնել և դժվար թե սրանով կարողանանք հավելյալ ներդրումներ բերել։ Կա նաև հարցի երկրորդ կողմը, որ Հայաստանը հաշվի առնելով երկրի սպეციფիկան այնպիսի երկիր է, որ ավելի շատ ներդրումներ կարող ենք ակնկալել երկրի ներսից, այսինքն որ գործարարները, ովքեր կապիտալի սեփականատերեր են, իրենք կարողանան խոշորածավալ ներդրումներ իրականացնեն, բայց այսօր Հայաստանում կապիտալը նույնպես պաշտպանված չէ, մենք ունենք մասնավորապես խոշոր գործարար, իդեմս Սամվել Մայրապետյանի, ով քաղաքական դրդապատճառներով այս պահին գտնվում է կալանքի տակ, սա նույնպես չի նպաստում նրան, որ երկրում մթնոլորտը փոխվի և գործարարները ավելի հանգիստ ներդրումներ իրականացնեն, հետևաբար կարևոր քաղաքական խնդիր է քաղաքական ստաբիլությունը, կայունությունը և կանխատեսելիությունը, որ կապիտալը կարողանա իրեն հանգիստ գա Հայաստանում։ Մեր կարծիքով սա կարևոր հարց է, որը պետք է լուծվի ընտրություններից հետո, միայն այդ դեպքում հնարավոր է ակնկալել որոշակի ծավալով տնտեսական զարգացում, ինչը վերաբերում է արտաքին ոլորտում ներդրումներին, շատերի այս թեման շատ է արծարծվում, կախված նրանից, թե Ռուսաստանը մեզ համար իրոք ռազմավարական գործընկեր է, թե ոչ, սակայն իրականությունը կայանում է նրանում, որ Ռուսաստանը շարունակում է ամենախոշորամասշտաբ, խոշորածավալ ներդրողներից մեկը հանդիսանալ Հայաստանում, տարբեր օրինակներ կարող ենք բերել, մասնավորապես Մեծամորի ատոմակայանի երկրորդ էներգաբլոկի վերակառուցման համար ռուսական կողմը մեզ տրամադրել է $30 միլիոն գրանտ և $270 միլիոն վարկ, ինչը շատ լուրջ ազդեցություն և նշանակություն ունի երկրի էներգետիկ համակարգում անվտանգությունը և անկախությունը ապահովելու համար, ցավոք սրտի մեր փորձագետը էներգետիկ համակարգի հետ կապված այստեղ չի, նա այս պահին ավելի մանրամասն կխոսեր, սակայն իրականությունը կայանում է նրանում, որ այս ոլորտում մենք ռուսական կողմի հետ պետք է շարունակենք մեր համագործակցությունը, ավելի ընդլայնենք, որովհետև սա բխում է մեր շահերից, ինչը վերաբերում է արևմտյան ներդրումներին, նույնպես շատ կարևոր թեմա է և պետք է աշխատել հնարավորինս շատ ներդրումներ ներգրավել Հայաստան, սակայն մենք ունենք օրինակ Լիդիան Արմենիա ընկերության օրինակը, ով ունենալով լիցենզիա, ունենալով կատարելով ավելի քան $350 միլիոն ներդրում, այսօր քաղաքական դրդապատճառներից ելնելով հնարավորություն չունի հանքի շահագործումը իրականացնել, մի կողմից նշում է, որ կա բնապահպանական խնդիր, բայց հստակ չի նշում, խոսքը ինչ բնապահպանական խնդրի մասին է, հետո եթե դուք գիտեք, օրենքով, եթե ստուգումներ են գնում, հանքը հնարավորություն ունի աշխատելու, շահագործվելու, սակայն ամուլսարի պարագայում այս խնդիրը կարծես թե անհասկանալի պատճառներով, քաղաքական պատճառներով լուծում չի ստանում, սա բերում է նրան, որ արևմտյան ներդրողների համար էլ մենք դառնում ենք ոչ կանխատեսելի և ոչ կայուն գործընկեր, ինչը նույնպես վտանգավոր է մեզ համար, հետևաբար առաջին հերթին ներդրումներ ներգրավելու համար մեզ համար անհրաժեշտ է կանխատեսելիություն թե երկրի ներսում մեր գործարարների համար, թե երկրից դուրս մեր արտաքին գործընկերների համար, հակառակ պարագայում մենք չենք կարող ակնկալել ներդրումներ, ավելին Հայաստանում կարող է լինել նաև կապիտալի արտահոսք, որովհետև նույն Լիդիան Արմենիան, եթե դուրս գա Հայաստանից, ակնհայտ է, չէ՞ որ նա կդիմի նաև միջազգային արբիտրաժի, սա լուրջ թե վարկանիշային հարված կլինի Հայաստանի համար և թե կապիտալի կորուստ։